Շնորհակալություն, հարգարժան փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված օրենքի նախագծի համաձայն նախատեսվում է կառավարության 2021-26 թվականների ծրագրին համապատասխան շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության 24 ամսյա ժամկետը փոխարինել 18 ամսյա ծառայության ժամկետով, դրա գործողությունը տարածելով 2026 թվականի հունվարի 1-ից հետո պարտադիր զինվորական ծառայության զորակոչվող քաղաքացիների վրա։ Ներկայումս շրջանառության մեջ գտնվող 25 թվականի ձմեռային զորակոչ հայտարարելու մասին կառավարության որոշման նախագծով նախատեսվում է ձմեռային զորակոչի շրջանակներում զինված ուժերի համալրման բուն գործընթացն սկսել 26 թվականի հունվարի 7-ից, որի արդյունքում 18 ամսյա ժամկետով ծառայություն են իրականացնելու 25 թվականի ձմեռային զորակոչից սկսած պարտադիր զինվորական ծառայության զորակոչված քաղաքացիները։ Նշեմ, որ ծառայության ժամկետի կրճատումը չի տարածվելու 2026 թվականի հունվարի 1-ի դրությամբ պարտադիր զինվորական ծառայության մեջ գտնվող քաղաքացիների վրա։ Շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության ժամկետի կրճատումը հնարավոր է դարձել վերջին տարիներին պայմանագրային զինվորական ծառայության գրավչության ավելացման եւ ընդլայնման ուղղությամբ կատարված եւ շարունակական աշխատանքների շնորհիվ, ինչպես գիտենք, մի շարք օրենսդրական նախաձեռնություններ են տեղի ունեցել, ունենք Պաշտպան հայրենիաց ծրագիրը, ատեստավորման համակարգն է ներդրվել եւ այլն, եւ միայն այս պահին կարող եմ այդ թիվը հնչեցնել, որ Պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուների թվաքանակը կազմում է 4220 եւ ինքը աճի միտում ունի, այն զինծառայողներն են ժամկետային, ովքեր պայմանագիր են կնքել Պաշտպանության նախարարության հետ եւ իրենք դառնալու են պայմանագրային զինծառայողներ 5 տարվա ծառայության ժամկետով։ Կցանկանամ հավելել, որ բացի կառավարության 2021-26 թվականների ծրագրում ընդգրկված լինելուց, սույն նախաձեռնության մասին արձանագրվել է նաև Հայաստանի Հանրապետության բանակի կերպափոխման ծրագրում եւ խնդրում եմ հավանության արժանացնել եւ նաև այս նախագծի ընդունումը համարել անհետաձգելի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, ինչ խոսք շատ լավ նախագիծ է, բայց մի բան հարցնեմ, էլի հիմա մենք տարիներ շարունակ ունեցել ենք հետեւյալ ցիկլը, 2 տարի 2 զորակոչ տարեկան, եթե չեմ սխալվում, չէ։ Հիմա որ այդ 2 զորակոչը մնում է նույնությամբ մեխանիզմը, բայց ժամկետը դառնում է 1.5 տարի, անցման ժամանակ խզում չենք ունենա, կառավարում եք, չէ, այս հարցը։ Միանշանակ բոլոր ռիսկերը հաշվարկվել են, որևէ խզում տեղի չի ունենա եւ այդ ամբողջ process-ը կկառավարվի շատ սահուն եւ ընթացքը կլինի տեսանելի եւ կարծում եմ որևէ խնդիր չի առաջանա։